Հայաստանի 1000 ջրհարկերի ցանկում 2024 թվականի հունվար մարտի տվյալներով 70-րդ հորիզոնականը զբաղեցնում է ավտոմեքենաների ներմուծում եւ աճարկ իրականացնող Ավանգարդ Մոտորս համանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 951.322.000 դրամ հարկերի ուտքեր, մասնավորապես 401.904.000 դրամ հարկերի գծով է վճարել 549.418.000 դրամ մաքսաթուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 75.908.000 դրամ շահութարկի գծով է վճարել, 61.859.000 դրամ եկամտային հարկի գծով, 613.785.000 դրամ ավելացած արժեքի հարկի գծով, 7.227.000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 192.543.000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են ուտքարել պետական բյուջեը։